Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Պարոն Կոնջորյան, «Պատիվ ունեմը» երեկ արդեն իսկ հայտարարեց, որ իմպիչմենտի գործընթացին միանում է ընդառաջելով քաղաքացիների նման առաջարկին, դիմումին։ Քաղաքացիական պայմանագիրը ինչ դիրքորոշում ունի եւ հնարավոր է, օրինակ, ձեր խմբակցությունից պակասող պատգամավորները, քանակը, որովհետեւ գիտենք, միանան Իհարկե ոչ։ Պարզ չի մեր դիրքորոշումը, սա բացարձակապես դատարկամիտ օրակարգ է եւ նույնիսկ Հայաստան խմբակցության ղեկավարն է հայտարարել, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանի իմպիչմենտի հիմք գոյություն չունի, այնպես որ ես ավելի շատ կարծում եմ, որ սա ընդդիմության ներսում իրար հետ հաշիվներ մաքրելու եւ միմյանց ինչ որ քաղաքական պրոցեսներ պարտադրելու եւ դրանով ավելի լավ ընդդիմադիր երևալու մրցավազք է սկսել եւ բնականաբար իրենք իրենց մրցավազքի մեջ թող մրցեն, տեսնեն ով է ավելի առաջ, ով է ավելի հետ, դա իրենց պրոբլեմն է։ Ինչի համար են մրցում, եթե մրցավազք։ Ես կարծում եմ, որ որքան մոտենան ընտրությունները, այնքան ընդդիմադիրները սկսելու են իրար դեմ պայքարել, թե ով է ավելի ընդդիմադիր։ Որովհետև եւ իրականում, բայց ես չեմ ասում մի բան, որը հանրային դաշտում չկա, այսինքն մենք ներողություն, այսինքն մենք դուք էլ տեսնում եք, թե ինչ բառապաշարով, ինչ տեքստերով են իրենք իրար մասին խոսում, եւ չնայած ընդհանուր առմամբ թե արժեքային համակարգով, թե քաղաքական ինքնությամբ իրենք բոլորը նույն քաղաքական ինքնությունն ունեն, նույն քաղաքական արմատը ունեն Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը, սկզբունքորեն իրենց մեջ չի կարող լինել արժեքային եւ ֆունդամենտալ տարաձայնություններ, որովհետեւ գիտեք, մաֆիոզները ոնց են, իրենք իրար հետ տարաձայնություններ կարան ունենան ազդեցության գոտիների բաժանման համար, բայց մաֆիոզները մնում են մաֆիոզներ։ Պարոն Կոնջորյան, նոր ձեր գործընկեր Հակոբ Արշակյանը ասում է իմպիչմենտի համար հիմքեր չկան, քանի որ Նիկոլ Փաշինյանը Ես մի հատ բարձր կանգնեմ, ներողություն էլի, հա։ Քանի որ Նիկոլ Փաշինյանը փայլուն կառավարիչ է բոլոր ոլորտներում, այդ թվում անվտանգային։ Դուք էլ եք այդպես կարծում, որ փայլուն կառավարիչ է։ Ես էլ եմ այդպես կարծում, ես կարծում եմ, որ եւ համոզված եմ, որ բոլոր, բայց ձեր գործընկերոջ հարցը դեռ չեմ ավարտել։ Ես կարծում եմ եւ համոզված եմ, որ բոլոր երկրներում բոլոր կառավարիչները, բոլոր կառավարությունները ունենում են եւ հաջողություններ, եւ դժվարություններ, եւ մենք մշտապես ինքնահայեցմամբ ենք զբաղվում եւ փորձում ենք։